կորոնավիրուսի վտանգ չկա եւ կորցնում են այստեղ գնդակը վանի ֆուտբոլիստները եւ այստեղ շատ անաջող է արվածում դարպասին Յուսուֆ Օտուբանջոն տեսուչնելի Ստեփանյանն է իսկ պատվիրակ Արսեն Զաքարյանն է այսքան պաշտոնական մասով որված եւ գոլ այսպես բացվում է հանդիպան հաշիվը անաջող է Սպետարուն Խաղում եւ կորցնում է գնդակ Անդրանիկ Ոսկանյանը Արմեն Ամբարծումյան ձախտևով շարժվում է առաջ հարված շեղ է ստացվում շեղ է ստացվում Նարսինգ Փոխանցում Մարտինես հարված եւ Հենրի Հավաքյանը որսում է գնդակը աստիճանաբար Մարտինես որը դուրս է եկել փոխարինման բայց այդպես էլ աչքի չի գնում հարված եւ գոլ Ալեքսանդր Կարապետյան մնաց լռեց նահայ փոխանցում դեպի Տուգանային հրապարակ Տենյա եւ դարպասածողն է փրկում հիմա այլ Արարատ Արմենիային Սպետարուն անցկացնում է Սեփական Տուգանայինից այս կողմ փոխանցում Օտուբանջոն եւ վրիպում է Ջեյսոն Մարտինեսն այստեղ է Դեդեմեսիեն փոխանցում հարված գոլ գոլ ինչ է անում Վանը հարվածն իր վրա է ընդունում Ալեքսանդր Օգանիսյանը Ուիլֆրիդ Իզակուասի Մովսեսյանի ուղղությամբ աչից Վագն Այվազյան փոխանցում Այվազյան Այվազյան հետ է մղում գնդակը Դմիտրի Աբակումովը Վատներ Սարգիս Շահինյանի փոխանցումը չկա խաղից դուրս չկա Կուասի Մովսեսյան Եվ վերջ սա վարպետություն է ուղակի Վերին Աստիճանի Վերին այն պնդմանը որ ոչ այնքան քանի որ արդյունքները չեն փոխվում Հարված գոլ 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 Յուսուֆ Օտուբանջո 2-3